Համացանցում մեծ թափով տարածվում է այս սոցիալական էքսպերիմենտը, որտեղ միլիոնատերը մոտենում է տարբեր կոշիկ մաքրողների մեկ զույգ կոշիկով, որոնցից մեկի մեջ գտնվում է մի քանի հազար դոլար։ Նա խնդրում է անվճար մաքրել իր կոշիկները, ձևացնելով, թե նա այժմ իր մոտ գումար չունի, և աշխատանքի համար նա խոստանում է վճարել հաջորդ օրը։ Այն բանի մասին, որ նա միլիոնատեր է և որ կոշիկի մեջ գտնվում է նման մեծ քանակությամբ գումար, պարզ է, որ նրանք չգիտեն, և հենց դրանում էլ կայանում է էքսպերիմենտի ողջ իմաստը։ Սկզբում մի քանի մարդ հրաժարվում է և վռնդում է նրան, չուզենալով անգամ նրա հետ խոսել, բայց հետո մի մարդ այնուամենայնիվ համաձայնում է և սկսում է իր աշխատանքը, այն պայմանով, որ հաջորդ օրը միլիոնատերը բերի աշխատանքի գումարը։ Երբ վարպետը կատարում էր իր աշխատանքը, նրանք փոքր-ինչ շփվեցին, և պարզվեց, որ վարպետը աշխատում է այս աշխատանքով արդեն 25 տարի և աշխատում է օրեկան 8 դոլար ու ունի 3 երեխա, բայց նա կարծում է, որ երջանկությունը գումարի մեջ չէ, և յուրաքանչյուր իրավիճակում անհրաժեշտ է մարդ մնալ։ Շարունակությունը դիտելու համար անցեք այս հղմամբ։